Սիրելի հայրենակիցներ, քույրերի եղբայրներ, ինձ հայրենակիցներ, Մարգարիտ Էվորտներ ողջույն։ Ոստոպի եթերում է հիմն արթողարկումը եւ մեր այսօրվա հարգարժան հյուրն է պարոն Կարոյանոկյանը։ Բարև ձեզ, պարոն Յանոկյան։ Բարև ձեզ, ողջունում եմ։ Նորից շատ ուրախ ենք իսկապես ձեզ սիրուն գալու մեր եթեր եւ շնորհակալություն, որ մեր հարավերին դրական պատասխան տվեցիք։ Բարի եկաք եթեր նորից։ Շնորհակալություն։ Նախ եւ առաջ թույլ տվեք հարցեն, ինչպե՞ս եք։ Փակ աստծո, լավ եմ։ Բողոքել իմ աշունը։ Որքան էլ որ երկրում ցուրտ է, արդեն ձմռանշարժը եկել, լավ եք, շատ լավ է դա։ Այո։ Պարոն Յանոկյան, սկսենք նրանից, որ այս ամառ, եթե չեմ սխալվում, հուլիս թե օգոստոս ամսին դուք որոշեցիք ձեր վաղեմնի, ուրեմն արդեն քաղաքական ակտիվությունից զատ եւ նաեւ վերջին տարի ընթացքում նաեւ ԱԺԲ-ի այդպես լինելուց զատ դառնաք խորհրդի անդամ։ Դա նկատեցինք եւ ուզում եմ իմանալ ինչ եղավ պատճառ, որ դուք ընդգրկվեցիք խորհրդի անդամների ցանկին եւ որքանով ձեր դերը կբարձրանա այնտեղ, այսպես ասած, ձեր օգտակար լինել այս եթե թույլ կտակ ասեմ։ Հա, ասեմ, որ ես երբեւե չէի բացակայում, պաշտոնապես խորհրդի անդամ չէի, բայց միշտ, ինչպես գիտեք, ակտիվ եմ եղել, երբ որ Բևերը ստեղծվում էր, այն ժամանակ եւ ընդհանրապես Բևերին խորհրդի անդամ դառնալը, այսպես ասած, հրավերով է, իսկ հրավերը լինում է ներկա խորհրդի անդամների մեծամասնության որոշումով, ավելիս կորում մինուս երկուս է հիմա Բևերի խորհրդի որոշումները կայացվում, երբ որ նոր էր ստեղծվում, այն ժամանակ դեռ այդ հրավերի հարցը չկար, այդ նոր ստեղծվող, ես այն ժամանակ ոչ թե հրաժարվեցի, այլ թե ինքս չկամեցա այդ բերը վերցնել ուսերիս, եւ պատճառը հետեւյալն էր, որ նոր էի բանտից դուրս եկել, ընտանեկան խնդիրներ կային, ինչպես գիտեք, 5 երեխա ունեմ, բանտից դուրս եկա, երկուսը միանգամից ամուսնացան, երկու աղջիկները սպասում էին, որ միշտ ես դուրս գամ, այսպես ավելի անձնական խնդիրներ այնքան շատ էին, որ այդ խորհրդի անդամ լինելու բերը ես կարծում էի, որ չէի կարող այդ ժամանակ կատարել, հետեւաբար այդ նոր ստեղծվող խորհրդին ես այն ժամանակ ասի, որ տղեկ եկել եմ ասելու, որ իմ վրա հույս մի դրեք։ Այսինքն եւ ժամանակի եւ ցանկության բանը։ Այո, եւ այնպես եղավ, որ ընթացքում ես կարամ կոնկրետ ասեմ, թե երբ ես ինքս հայտարարեցի, որ պատրաստ եմ, ընտրությունները 21 թվին որ եղան, այն ժամանակ, ինչպես գիտեք, ընտրաշավը սկսել էր եւ մենք միջոցառում ունեցանք, որտեղ օրենքով սահմանված աջակցություն կարող էր առաջարկել կուսակցությանը, Բևերը ստիպված լինելով գրանցվեց որպես կուսակցություն, որպեսի կարողանա մասնակցել ընտրություններին, այդ միջոցառման ժամանակ ես հրապարակողներին, այսպես ասած, միկրոֆոնում, երբ որ հայտարարեցի իմ աջակցությունս ֆինանսական եւ ոչ ֆինանսական, ասացի, որ ես պատրաստ եմ վերցնել բերը ուսերիս ավելի քան առաջ։ Դե ինչպես տեսաք, 21 թվին էր ու համարյա 1 տարի հետո խորհուրդը, որ արդեն կազմված էր, իրենք ինձ առաջարկեցին, հրավիրեցին, ես էլ ընդունեցի։ Այդպես։ Որքան էլ ճիշտ նշեցիք, դեռ նախորդ հաղորդման ժամանակ մեր հիմնարարցի նշել էիք, մենք ձեր անցյալի մասին անդրադարձ կատարել էինք, դեռևս վաղեմնի ձեր պայքարը անկախական եւ այլն, դες թեկուզ միշտ ակտիվ եք եղել, ամենայն դեպս թույլ եք ձեզ առողջություն մաղթել եւ ուժ ու եռանդ ես ավելյալ պարտականության եւ գործան առիթով։
Պարոն Յանոկյան, շատ արագ չեմ կարող հարց չտալ, հատկապես դուք նշեցիք, որ ժամանակին այց է կատարել, այսպես վատ իմաստով իհարկե, այսպես թեթև անշուն, բայց բանտում եք եղել, եւ դա շատ դժվար է թե ձեր, թե ձեր ընտանիքի համար, թույլ տվեք հարցնել, ինչպես է պարոն Ավետիսյանի, Վարուն Ավետիսյանի եւ տղաների վիճակը այնտեղ բանտում, գիտենք որ պարոն Ավետիսյանը առողջական խնդիրներ ունի, շատ կարճ է հնարավորը զուտ։ Այո, տղաները ընդհանուր առմամբ լավ են առողջական տեսակետից, առողջական տեսակետից ամենա մտահոգիչը դա ասեի Վարուժան Ավետիսյանի առողջական վիճակն է, բայց չբացառելով որ Մխիթար Ավետիսյանն էլ առողջության խնդիր ունի եւ բավականին լուրջ, նույնիսկ եթե ինձ հարցնեն որպես իրավաբան, բայց ոչ որպես բժիշկ, ես կասեի որ անհամատեղելի է նրանց երկուսի կանանավայրում լինելը իրենց առողջական վիճակի հետ։ Վարուժան Ավետիսյանի, Մխիթար Ավետիսյանի առողջական հարցը ավելի պարզ է, գիտենք թե պարզացելով ինքը բարդ հիվանդություն է, բայց գոնե գիտենք թե ինչ էտապներով է գնում նա։ Իսկ Վարուժան Ավետիսյանը ժբախտաբար այն հիվանդությունն է, որը չեն կարողացել ախտորոշել Հայաստանում, թե ինչն է պատճառը, որ դա լինում է։ Այսպես ասած, ոչ պրոֆեսիոնալի ասելով, իր մոտ ներքին թունավորում է կատարվում, որը ամբողջ իր ներքին օրգանիզմը խախտվում է, բոլոր օրգանները, մանավանդ երիկամները եւ այլն, այնքան որ երեք անգամ որ կրիզիսային պահ է եկել, ռոպեների հարցեր կյանքից զրկվելու խնդիրը, եթե ժամանակին հիվանդանոց չհասցնեն, որովհետև երբ որ գալիս է կրիզիսայինը, այն ժամանակ արդեն անտիբիոտիկներ, վերակենդանացման բաժանմունք, դիալիզի մեքենային միացնում, որովհետև արդեն այդ էտապի է հասնում, այնպես որ եթե դա չանեն, կյանքից զրկվելու է, եւ ռոպեների հարց է։ Հիմա մեր մտահոգությունը որ այս պահին կա, Վարուժան Ավետիսյանի առողջության կապված, եւ սա ուզում եմ դժտեմ, որ իր մոտ այն սիմպտոմներն են հիմա, արդեն 10 օր է ինքն ունի այն սիմպտոմները, որոնք կրիզիսի նախադրյալներն են, եւ քանի որ մենք արդեն 3 փորձ ունենք եւ գիտենք որ երբ այս սիմպտոմները կան, եւ թույլ տվեք հիմա չմանրանամ թե այդ սիմպտոմները ինչ են, բայց երբ այդ սիմպտոմները կան, մենք գիտենք, որ դրանից հետո դառնում է կրիզիսային։ Հիմա այդ կրիզիսայինը երբ կլինի, ոչ մեկ չի իմանում։ Եվ վտանգը կանավայրում գտնված ժամանակ դա է, որ չեն կարող հասցնել ժամանակին իրեն հիվանդանոց։ Իրեն պետք է հիմա հսկողություն քաղաքացիական հիվանդանոցում, որտեղ միայն քաղաքացիական հիվանդանոցում հենց որ այդ կրիզիսը գլուխ բարձրացնի եւ ասած իրեն կարող են անմիջապես միջամտել տարբեր բաներով։ Դե բնականաբար, եթե ասում եք, որ չի կարողացել արդյոք չեն կարողացել անգամ հասկանալ հիվանդության բուն պատճառը եւ այլն, ռազմական բժիշկները չէ՞ որ հարց լուծել են, գոնե նվազագույնս պետք է քաղաքացիական բժիշկները զբաղենաթարցով։ Չէ, քաղաքացիականները չեն կարող լուծել, ես հիմա ավելի համեմատաբար ասենք, հա, չէ, համեմատաբար քաղաքացիական հիվանդանոցում կարող են կանխել ան վերադարձ ելքը, այսպես ասած։ Դա կարող են կանխել քաղաքացիական, իսկ այն որ այստեղ Հայաստանում բժիշկները դա չեն կարողացել ախտորոշել, թե ինչն է պատճառը, որ իր մոտ այս կրիզիսը լինում է, դրա վերաբերյալ մենք ունենք բժիշկների կոնսիլիում, Հայաստանի ամենա հայտնի բժիշկները, որոնք այդ հիվանդության մասնագետներն են, իրենք իրենց վերանով իրենց էպիկրիզում գրել են, որ Հայաստանում մենք ի վիճակի չենք, չունենք գործիքակազմը եւ չունենք անձնակազմը, որպեսզի ախտորոշենք, թե ինչի համար է իր մոտ այս խնդիրը գլուխ բարձրացնում ժամանակ առ ժամանակ։ Սա է, ոչ են կարողանում։ Եվ քանի որ չեն իմանում, թե ինչն է աղբյուրը, որի մոտ ներքին թունավորում է կատարվում, այսպես ասած այրան եւ այլ օրգանների,
Եթե չես մամտել, գիտեն որ բակտերիա է կամ վիրուս է։ Դեստը ասած որ ամեն մարդու մարմնի մեջ կա, բայց որ մեկ բակտերիան է կամ որ մեկ վիրուսն է, սա չեն կարողանում մարդուն։ Ինչևէ, մաղթենք նրան եւ բոլորին առողջություն, քարդարողություն։ Եթե ուղղությամբ կուզենայի այսօր խոսենք մեծապես այսպես ասած արտաքին քաղաքականություն կամ ինչ է կատարում աշխարհում եւ քիչ-քիչ եւ միաժամանակ փորձենք կապեր գտնել մեր երկրի, մեր հայրենիքի, մեր ազգի հետ։ Սկսենք, գիտենք, բոլորս այդ մասին այս քանի օր է խոսում ենք, Խերսոնի հետ կապված ռումենիա այդ իրավիճակի, գիտենք որ յետ են քաշվել ռուսները եւ անգամ ինչ որ թերակազմի հատված է որ ուկրաինացի կայլևս ազատագրել են։ Արդյոք այս ամենը, այս իրավիճակը ստեղծում է մարտական դաշտում, հա, մարտական գործողությունների արդյունքում, որքան էլ ռուսական կողմը ասի, որ սա զուտ, չգիտեմ, եթե ենք հաշվում, որպեսզի զոհեր, բան, ինք մարտական գործողությունների արդյունքն է, որ նրանք հակադրվել են դանել։ Որոշ անձինք ասում է, որ սա կարող է հող ստեղծել, որպեսզի Ուկրաինա Ռուսաստան ինչ-որ բանակցություններ սկսեն եւ անգամ ինչու՞ չէ ընդհուկ պատերազմի ժամանակարով կամ մշտական զառեցման տանեն այս ամեն ինչը։ Արդյոք դուք հավատում եք այդ թեզին, այդ մտածմանը, թե այնուամենայնիվ Ուկրաինան վճռական է այս հարցում։ Ես կարծում եմ, որ Ուկրաինան բավականին կտրուկ ասում է, որ իրենք վճռական են։ Ես չունեմ որոնց մի պատճառ առիթ, որ կասկածեմ, որ իրենք կտրուկ չեն։ Տրամաբանությունը թելադրում է, որ իրենք պետք է լինեն կտրուկ։ Եվ այն որ Միացյալ Նահանգները ոչ թե մեկ անգամ, այլ թե շատ տարբեր առիթներով, տարբեր խոսնակների վերանով ասել են, որ մենք Ուկրաինայի առանց Ուկրաինայի վերաբերյալ որոշում չենք կայացնի, դե վերջին անգամ դա նույնիսկ վերջերս ասած երեք կարծեմ Բերնզը, որ հանդիպել էր Նարիշկինին Ստամբուլում, թե Անկարայում, չեմ, կարևոր չի, Թուրքիայում էին հանդիպել։ Անկարայում, այո։ Ասել էր, այո, ասել էր, որ մենք եկել ենք այստեղ ոչ թե բանակցենք ձեր հետ, այլ թե ձեզ զգուշացնենք, թե ինչ կարող է լինել ձեր հետ, եթե դուք չնահանջ եք, կամ եթե ձեր մտքի ծայրով անցնում է ատոմային ռումբ օգտագործելը, ինչ չափի էլ դա ուզում է լինի։ Եվ սա էր մեսիջը, վերջին մեսիջը։ Եվ ասեմ ձեզ, երբ որ պատերազմը նոր էր սկսել, երևի մի շաբաթ էլ չէր անցել, կարող եմ ասել, երբ որ Պուտինի երազանքը երեք օրում Կիևում թեյ խմելն էր, երբ որ դա չստացվեց, ես արդեն այն կարծիքի էի, եւ չնայած լսնելով, թե ինչքան վնասներ են կրում ուկրաինացիները մարդկային եւ գույքային, ես այն ժամանակ նույնիսկ մի ինտերվյուի ժամանակ ասացի, որ ես կանխատեսում եմ, որ Զելենսկին, որտեվ ի վերջո մարդ է, չէ՞, նա տեսնում է, թե իր ժողովուրդը ինչ այլուն լվավիճակում է, երեխաներ են մահանում, կանայք են բռնապարվում, այս ամեն ինչին, գիտեք, հեշտ է այսպես տելևիզորով նայելը, բայց երբ որ դու Զելենսկիի կոշիկների մեջ ես եմ դա տեսնում ես, դու պետք է քարից դինես, որպեսզի դա քո վրա չազդի։ Հետաբար ես այն նա կանխատեսում էի, որ Զելենսկին կարող է գնալ համաձայնության ռուսերի հետ մեկ պայմանով, այսինքն նորից եմ ասում, նոր է սկսել պատերազմը, որ ռուսերը քաշվեն հետ եւ զինադադար կնքեն, որտեղ իրենք պետք է պահանջեին Դոնբասի եւ Լուգանսկի վերադարձը, իսկ Ղրիմի վերադարձը լիներ որոշ ժամանակ հետո եւ տային գարանտիաներ, որ չեն մտնելու ՆԱՏՕ։ Սակայն դա 8 ամիս առաջ էր։ Հիմա իրավիճակը շատ կտրուկ փոխված է իր օգուտ ուկրաինացիների, եւ ես չեմ տեսնում ոչ ոքի պատճառ, որ ուկրաինացիները դրան կհամաձայնվեն։ Նաեւ այստեղ այնքան Զելենսկիի որոշումը չէ կարևոր,
ինչքան կարևոր է ուկրաինական ժողովրդի կեցվածքը։ Ուկրաինացի ժողովուրդը այսօր տղամարդավարի կանգնած է եւ ասում է՝ սա է, վերջ, դուս եք գալիս։ Եվ մի ոչ թե ասում դուս եք գալիս, գարանտաները ուզում որ մեկ էլ հանգարց նորից այսպիսի բան չկատարվի, պահանջում են որ բոլոր իրենց կրած վնասների մարդկային եւ գույքային Ռուսաստանը վճարի։ Այս պայմանները կարծում եմ արդեն սակարկելի չեն իրենց համար։ Ճիշտ է, հատկապես որ եթե չեմ սխալվում, ուղղակի ես դեմ քիչ երբեմն խնդիրներ կա օֆիցիալ եւ ոչ օֆիցիալ ուրեմն տեղեկությունների, բայց Ռուսաստանը նշել են, թե որոշ խոսնակներ ասել են, թե նրանք կարող են ընդհանուր սեղանին նստել, նրանք կտրուկորեն դեմ չեն, բայց պետք է խոսեն այդ դեպքում Ուկրաինայի զինաթափման մասին, այսինքն որ ինքը այնինչ որ կիրառվել է Գերմանիայի դեմ, նույն պայմանն է դրա, որը նույնպես ինչ որ փակուղի է տանում, այնպես որ ես այն ասում եմ, այս փուլում գոնե դեռևս մի քիչ վաղ է խոսել այս ամիջի մասին, բայց ճիշտ եք ասում, ԱՄՆ-ն իսկապես հայտարարություն արեց, որ նրանք կարող են միջնորդել, ոնց որ միշտ են կամեցել ամիջական թե անուղակի ուղիներով երկու կողմերի բարակցության համար, միայն մեկ պայմանում, եթե Ուկրաինան դա կամենա եւ պատասխանի գնալու։ Ես սա դերևս ժողովրդավարության ժողովրդավարությունը ասված է, էլի, որտեղ մարդիկ չի հասկանում։ Գիտեք ինչ, մեր ժողովրդի համար, այսպես եմ նախքին սովետական միության հանրապետությունների ժողովուրդների համար, սա մի քիչ տարօրինակ է, որտեղ իրենք սովոր են, որ քիթը կոխել, խառնվել, պարտադրել, իրենք չեն հավատում, որ Միացյալ Նահանգների պես մի հզոր պետություն, աշխարհի ամենահզոր պետությունը չի պարտադրում Ուկրաինային գնալ համաձայնության։ Սա մեր ժողովրդի եւ երբ ոստի ասում եմ մեր ժողովուրդը, ավելի մեծ են ասում նախկին սովետական միության բոլոր հանրապետությունների ժողովուրդների, պլյուս դրան բոլոր այն բռնապետական երկրների ժողովուրդները։ Օրինակ չինացիներն դա չեն հասկանում, որտեղ իրանք են ապրում բռնապետական երկրում։ Հետեւաբար չինացին չի հասկանում, թե ինչպես կարող է Ամերիկան չստիպել Ուկրաինային։ Եվ ասեմ ձեզ, դրա պատասխանը ճիշտ ասած ես սկզբից ասեցի, բայց կրկնեմ, եւ շատ կարեւոր հանգամանք է, եւ սա ես հատուկ եմ ուզում նորից շեշտել, հենց մեր ժողովրդի հայերիս համար, որ ուկրաինացի ժողովուրդն է որոշել դա, ոչ թե Զելենսկին, ոչ թե Բայդենը, ուկրաինացի ժողովուրդը որոշել է, որ իրենք չեն հանձնվելու։ Իրենք այսօր անում են այն, ինչ որ մենք ենք ասել 150 տարի առաջ՝ մահ կամ ազատություն։ Սա է ուկրաինացիների մոտոն։ Եվ հիմա իրանք դրան համաձայն են։ Մարդը համաձայն է իր տղային էլ կորցնել, թորանն էլ կորցնել, բայց ասում է ազատությունը ավելի կարևոր է։ Մարդիկ ազատությունը գնահատում են այնպես, ինչպես որ բոլոր արժանապատիվ եւ ազատատենչ մարդիկ պետք է գնահատեն։ Սա է։ Այո, շատ ճիշտ եք, զուտ մի քիչ անդրադարձ կատարելով, հետո կուզենամ ինչ ուրիշ տարածաշրջան հայտնվենք, մեզ ավելի մոտ, բայց մի տարքի բան տեղի ունեցավ այսօր, երբ մինչ գալիս էի տուն, Մարտոցի հետ Բոգոտայի հատվածում երկու ռուս էին, մեկը տղամարդ, մյուսը կին, երիտասարդ համեմատաբար իհարկե, բայց իմ կամքից դուրս լսեցի իրենց խոսակցության մի հատված գոնե, եւ ասում են, որ սա իհարկե իրաց պատերազմը չի, մյուսը չի, բայց խոսում մի հետաքրքիր միտք են, չես տղամարդու կողմից, որ ուր է Երևանի ռուսաստանաբնակ ռուսները իրանց կառավարությունը կոշտ ու փափուկ ձևերով մի կողմն էին, որպես էս պատերազմն է դադարել, եւ միտքը ոնց ասեց, ինքը ոնց որ ռուսների անունը մի քիչ ուղվեր, որտեղ նկատում է, որ աշխարհի մակարդակով այս հայտարարությունից պրծնեին, էլ էսպես ասեց։ Դե ամբողջ խոսակցությունը ներկա չէ, բայց ենթադրում եմ, որ նաև գիտակցում եմ, որ ասենք օրինակ այն նույն ուկրաինացիները, եթե նայենք սլավոնական ազգ որպես, իրանց եղբայրներն են, հա, իրանց համար են, չնայած նա աբսուրդային բան է։ Մի քիչ մոտենալով մեր տարածաշրջան, պարոն Յանուկյան, որը ժամանակ առաջ Սյունիքում Իրանը, ոնց որ մենք ենք վարժը ասել, Պարսկաստանը բացեց հյուպատոսարան, եւ պաճառների մասին մենք խոսեցինք, շատերն են խոսել, այսօր խոսք է գնում, որ Հայաստանը պատրաստվում է կարծես թե հյուպատոսարան բացել Թավրիզ քաղաքում։
Թես առիթով ինչ ունեք ասելու եւ ընդհանրապես հայ իրանական հարաբերությունների մասով, էլի որքանով մենք պետք է նաեւ զարգացնենք մեր հարաբերությունները Պարսկաստանի հետ, դա կլինի ռազմական ոլորտում, տնտեսական եւ այլն։ Պարսկաստանը լինելով հարևան երկիր, գիտեք, հաճախ ասում են բարեկամ երկիր, ես բարեկամությունը մի քիչ ավելի սիրային մոտեցումով եմ նայում, որտեղ մենք այնքան էլ բարեկամ չենք, բայց մենք իրար հակառակորդ չենք։ Մեր ունենք տարբեր սիստեմներ, կրոնապետությունը մեր համար խորթ է, հայերիս համար, մենք ավելի ժողովրդավարություն, ազատություն սիրող ենք, բայց միջայլուս այնպես չի, որ իրանցիները, պարսիկները չեն սիրում ազատություն և այլն, ինչպես տեսնում եք, իրենք շատ լավ սիրում են, բայց 40 տարի իրենք այս կրոնապետության տակ արդեն իրենց մոտ դանակը ոսկորին է հասել և նոր չի հասել, միջայլոց արդեն երևի մի վերջի 5 տարին գոնե այսպեսի խլրտումներ լինում է։ Մեր հարաբերությունները Իրանի հետ պետք է լինեն շատ պրագմատիկ։ Այս բոլոր նաև ասեմ, մենք այնքան էլ բարեկամ չենք, այնքան էլ մենք համաձայն չենք իրանց կրոնապետության հետ, բայց այդ իրանց երկիրը իրենց ժողովրդի որոշելիքն է։ Մենք որպես պրագմատիկ, ռեալ պոլիտիկով մոտեցող մարդիկ, մենք պետք է հասկանանք, որ Իրանը մեր համար շատ կարևոր դաշնակից պետք է լինի։ Սակայն Իրանի այս ներկա քաղաքական, կրոնական, ծայրահեղական, ասեմ, կեցվածքը չի օգնում մեր բարեկամության ավելի արագ և սերտ աճումը, որովհետև խոչընդոտներ են լինում, ինչպես գիտեք, Իրանը այսօր հակադրված է արևմուտքի դեմ այնքան համարյա, ինչքան որ Ռուսաստանը։ Եվ դրա համար էլ այսօր Իրանն է, Ռուսաստանը, այսպես ասած, մի քիչ իրար հետ սիրաբանվում են։ Մեկ սիրաբանվում են, մեկ չէ, մեկ խոստանում են ավելի զենք տալ, մեկ կանգնացնում են և այլն։ Սա իրակե գալիս է Իրանի նույնիս ռիլ պոլիտիկ մոտեցման հետ։ Հարց ենք տալիս մենք, հիմա Իրանը ինչ պետք էր աներ տվյալ դեպքում։ Իրանը ինքը իրեն հայտարել է որպես Իսրայելի թշնամի, արևմուտքի թշնամի, արևմտյան արժեհամակարգի դեմ, հետևաբար Իրանը ինքը իրեն անկյունն է քշել, այն անկյունը, որը կործանվող տիտանիկն է, Ռուսաստանը։ Եվ հիմա Իրանի հետ պետք է զգույշ լինենք, պետք է ընդունենք իրենց բարեկամական մեկնած ձեռքը, ոչ մի դեպքում մենք դա պետք չի մերժենք։ Ուզում են թող 10 հատ հյուպատոսարան բացեն Հայաստանում, ինչքան շատ բացեն, այնքան լավ։ Իրանը, ինչպես գիտեք, հյուսիս հարավ ճանապարհի կառուցման համար հայտ է ներկայացրել, դա էլ պետք է ընդունենք, որովհետև դա մրցակցում է ռուսական պլանների հետ։ Այստեղ Իրանը իրենք ունեն կողմնորոշվելու հարց, և իրենք շատ լավ գիտակցում են, որ իրենց փրկությունը ճակերտների մեջ կամ առանց ճակերտների, դա հյուսիս հարավ ճանապարհն է, որը Հնդկաստանից սկսում է Իրանով, Չալդարի նավահանգստով, ամբողջ Իրանով դեպի հյուսիս, հետո Հայաստան, Հայաստանով Վրաստան, Վրաստանով է Սևծովով դեպի Եվրոպա։ Եվրոպայում էլ արդեն, եթե առաջ կար 2 կետ, որ կարող էին գնալ, հիմա կլինի 3 կետ, որոնք են դա Ռումինիա, Բուլղարիա և Ուկրաինա։ 3 կետով իրենք, իհարկե խոսքը դնում է Ուկրաինային ավելի
ապագայում, երբ որ իրանց ինֆրաստրուկտուրան իրանք վերականգնեն, նավահանգիստները բաները, եւ այս ճանապարհը ոչ թե միայն ճանապարհ փոխադրման համար է, նաեւ գնացքից, նաեւ էներգոկիրների ճանապարհ, լինի դա նավթ, թե լինի դա գազ։ Այսօր Միացյալ Նահանգների արևմուտքի շահերը եւ Իրանի շահերը այս տեսակետից համընկնում են, բայց Իրանին խանգարում է այս իրենց հակաարևմտյան մրցակցությունը եւ Իսրայելին աշխարհի երեսից վերացնելու մոլուցքը։ Ես կարծում եմ, որ եթե այս մոլլաների իշխանությունը խելքի գան եւ գոնե հրաժարվեն Իսրայելին աշխարհի երեսից վերացնելուց, գոնե թող սովորեն Սաուդարաբիայից, Հորդանանից, Եգիպտոսից, թե ինչպես պետք է վարվեն Իսրայելի հետ, այդ տեսանկյունից եթե իրենք նայեն եւ արևմուտքի այս շահերի համընկնումը իրենք սրանից օգտվեն, մենք մեծապես շահած կլինենք դրանից։ Հիմա որ Իրանը սկսած մեկ հետ, մեկ առաջ, մեկ ուզում է ատոմային զենքի հետ պայմանագիրը կնքել, մեկ ոչ, սա մեզ խանգարում է, սա մեզ օգուտ չէ, հետաձգում է մեր բարելավման կամ վերականգնման ժամանակահատվածը։ Բայց որպես վերջինում ասեմ, որպես դրական, ես կարծում եմ, որ ի վերջո պետությունները շարժվում են իրենց շահերից, եւ իրենց շահերից ելնելով, ես կարծում եմ, ուշ կամ շուտ, եթե ոչ այս իշխանությունները Իրանի, ապա հաջորդ իշխանությունները, որոնք շատ հեռու չեն հորիզոնում, կլինեն հեղափոխական այսօրվա երիտասարդ այդ կանայք, որ հանում են իրենց լաճակները եւ մոլլաներին ասում են՝ դուք մեր գործերի մեջ մի խառնվեք, 40 տարի մեր այրունը խմեցիք, հերիք է արդեն, եթե ուրեմն մոլլաները խելքի չգան, հաջորդ սերունդը կամ հաջորդ կառավարությունը, իշխանությունը կստեղծվի, անպայման պիտի համագործակցի արևմուտքի հետ եւ այդ հյուսիս հարակ ճանապարհը կաշխատի, եւ դրանից մենք կփրկվենք։ Դե բնականաբար դա իրենց այսպես ներքին որոշման հարցն է, թե ինչպիսի համակարգ են ուզում իրենց համար, թե գուզ այս ամարտան այնպես շատ կարևոր է, ամիջական մեր դրացիներն են, մեր արևաներն են, ուղղակի մեր պարագայում, պարոն Յոլիկյան, համոզված եմ իմ կարծիքի եք, նույն կարծիք ենք այդ հարցում, մենք այդ ժամանակը կարծես թե չունենք, աշխարհակարգը այնպիսին է այսօր, որ շուտ կողմնորոշվելու հարց կա, եթե սխալ դասավորեն որոշ երկրներ, այդ թվում մեր երկիրը, Հայաստանը, դա կարող է մեր վրա թանկ նստել։ Հա, ուղղակի ես նույն Թավրիզի օրինակը բերեցի, դեռ հաստատված լուրջ չէ կարծես թե, այնց պաշտոնական շատ էս լուրջ ստացա, բայց հետ երկրական էր առումով, որ հենց հյուսիս հարավ ճանապարհի հետ կարող է դա կապված լինել, ինչ որ կարող իրանք էլ իրենց պատրաստում են հող, հետագայում ավելի գոնե մերձենարու արևմուտքի հետ, գոնե տնտեսական ճանապարհային տրանսպորտային ոլորտում։ Ուղղակի ես դեռ իրենց էլ հասկանում ենք, ինչպեսի կտրուկ դիրքորոշում են ստանձնել դեռևս 40 տարուց ավել, հակա-իսրայելական, հակա-ենթադրաբար արդեն ակամերիկան արևմտյան, որտեղ չմոռանանք, որ Իսրայելը Ամերիկայի համար մեկ գործընկերն է համաշխարհի մակարդակով, մյուս կողմից էլ տեղում են իրենց սահմանների հատվածում խնդիրներ կա, նույն Ադրբեջանը, որը արի ուտես, որ նույն Իսրայելի հետ է կապված որոշ առումներով, Ռուսաստանը, որ կազմակերպում է որպես ֆեդերացիա, որպես մոդեր սիստեմ, ինչև է, ես դրա համար ասում եմ, որ Իրանի շահերից է բխում հյուսիս հարավ ճանապարհը, իսկ հյուսիս հարավ ճանապարհը, քանի որ նաև արևմուտքի շահերից է բխում, այստեղ շահերի համընկնում կա, երբ որ կա պետական մակարդակի շահերի համընկնում, ուշ կամ շուտ դա իրականացվելու է, եւ կրկնելով ուկրաինացի ժողովրդի վճռականությունը, նաև ասեմ, որ ի վերջո Իրանի ժողովուրդն է որոշելու, իսկ Իրանի ժողովուրդը մեծամասնությունը այսօր 30 տարեկանից ցածր է, ես կոնկրետ տոկոսները չեմ մանում, բայց գիտեմ, որ շատ երիտասարդ է իրանց ազգաբնակչությունը, եւ սա այն երիտասարդ ազգաբնակչությունն է,
Իմիջայլոց, որոնց մենք տեսնում ենք Երևանի փողոցներում իրենց ազատ զգալու մեջ։ Հիմա պատկերացրեք, իրենք գալիս են Հայաստան, իրանցիները, եւ իրանց ուզում են ազատ։ Հիմա մարդիկ ուզում են նույն ազատությունը իրենց երկրում։ Անկամ երիտասարդը դա երբ նոր է վերադարձել, շատ կարճ խոսեցինք կանգարի հատվածում, հենց Կապույտ մսկիթի հակառակը գոմը փակշուկա որ ասում են, դες շատ արագ խոսեցինք, շատ ինձ հաճելի երիտասարդ էր, ուսումնառնելու համար եկել ինքը այստեղ, ասած, ասած այնտեղ մենք Իրանցի ենք ապրում, գալիս ենք այստեղ, նորից դառնում ենք Պարսիկ։ Ասի, այսինքն ասած ապերի ազատ հինն ենք, հին օրեն ենք իր, թե գուշ ենք դες այդ օրը երիտասարդ ենք։ Բայց իրանցի ասելը ճիշտ է, որովհետև պարսիկները ճիշտ է տիտուլար ժողովուրդն են Իրանի եւ մեծամասնությունն են, բայց այնտեղ կան մի 3 ազգություն, որոնք թրքալեզու են, եւ կան մի 4-5 ազգություն, որոնք պարսկալեզու են, այսպես ասած, քրդերն էլ իրեն շարքի մեջ են մտնում։ Ոտե չէ չէ։ Դե եւ ընդհանրապես որ երիտասարդը հավանաբար ընդ այդ ասում էր պարսիկ ազգի մեջ, ինչեւ է։ Հավակի sense հետարքական է, էլի միտք խոսքոր ասած գալիս են Հայաստան, այդ ոնց որ ազատվում են։ Պարսիկ են դառնում։ Երևի ազգի դակցամը մեջ նաեւ այս հարցը կա։ Իրանցի երևի ասոցացվում է նաեւ իսլամական պետությանն հետ, արդեն ինչ որ չգիտեմ, այդքան չխորացա, թե գուզ անվանումը այլ իմաստ ունի Իրան, հա։ Իոքե։ Արիանն է Իրանը։ Արիական։ Արիան, արիան։ Արիական ազգերի երկիրը։ Մի այսպիսի հարց է, պարոն Յանոկյան, այս է Կոնստանդնուպոլսում, որը կոչվում է այսօր Իստանբուլ, պայթյուն տեղի ունեցավ, հիմա չգիտեմ ինչ որ չի զմանադառնալ, բայց ուղղակի շատ քիչ կարծիք եմ լսել, ձեզ էլ հարցնեմ։ Ես միած ընդհատեմ Կոնստանդնուպոլ վասցիր, ես միացան լանգում շատ հույն ընկերներ ունեմ, հույների հետ էի շատ շփվում այնտեղ, ունական ակումում էի համասարանում եւ այլն, նրանք բոլորը ասում էին Կոնստանդնուպոլս։ Չէին ընդունում, որ երբեմնից է կորցրել են Կոնստանդնուպոլը իրանք։ Եվ միշտ հիմա ասում են Կոնստանդնուպոլ։ Դե դա ճիշտ անանում է, ինչպես որ արմենիան։ Շատ ճիշտ է, այո։ Ճիշտ են անում, այո։ Մենք միջազգային օրենքի կողմնակից ենք, օրենքի կողմնակից ենք, եւ պատմական իրականության, այնպես որ արմենիան Հայաստան է մեզ համար, Կոնստանդնուպոլիսն է Կոնստանդնուպոլիս։ Այո։ Իսկ պայթյունի հետ կապացյունի հետ կապված, այնքան չէ զնա կենտրոնանային պայթյունի հետ կապված, հա, դերակցունները եւ այլն մեր պարագայում Ամերիկան բարդ է, ուղղակի մի հետարքիր մի դրվակ։ Ամերիկայի միացյալ նահանգները, այդ ինչպես որ մի ուրիշ երկրներ, ցավակցության խոսք ուղերձ ուղեցին Թուրքիային, որը մերժվեց Թուրքիայի կողմից։ Երկու հարց ունեմ, ես անկեղծացած շատ զարմացա, չգիտեմ որ այդպեսի հայացում կա ցավակ։ Ես խնդում եմ։ Ես զարմանում։ Դե այդ այն ռեակցիան է չնասած, հետո զարմացա, ես չգիտեմ որ ցավակցելու նաև մերժել կա։ Չգիտեմ սա պայմանավորում ինչպես դա հասկանանք։ Թուրքի խելք։ Այդպես կարամ ասեմ։ Թուրքի խելք, Թուրքի մտածելակերպ։ Իրենց կարծիքով հիմա իրանք այնպես մի հատ ապտակ են տվել Միացյալ Նահանգներին, որ Միացյալ Նահանգները այդ ապտակից խելքի չեն գալու։ Խնդալու է։ Ոմանք ասում են, որ սա ինչ-որ կադր ասի միտքը զևակերպեմ, որ սա ինչ-որ այև ԱՄՆ-ի թույլտվությամբ կամ ցանկությամբ է կատեղի ունեցել եւ այն եւ այլն։ Թե արդյոք ըստիս ուժ բանը ուզում եք ադրել, թե արդյոք սա զուտ փաստում է, որ Թուրքիա ԱՄՆ հարաբերությունները շատ ոչ այդքան դրական փուլ են մտել։ Դա նոր չի իմիջայլոց։ Մեր հայկական շրջանակներում դա դեռ չեն նկատում շատերը, կամ որոշ մասը նոր են սկսել նկատել, բայց դա նոր բան չի։ Ես կարող եմ ձեզ ասել կոնկրետ թիվը չեմ հիշում, բայց Բուշ, մեծ Բուշի հայրը ժամանակ, երբ որ Իրաքի առաջի պատերազմը եղավ, այն ժամանակվանից 90-ական թվականների սկզբ էին, կարող են ճշտես, երբ էր առաջի պատերազմը Իրաքի, այն ժամանակվանից Թուրքիան համարվեց Ամերիկայի համար ոչ հուսալի դաշնակից։ Գոնե այդ վերնագիրը դրվեց իրենց վրա։ Եվ ինչի համար, որովհետև, բայց դա ինչի եղավ, այդ այդպես չէր արտահայտվի Միացյալ Նահանգները Թուրքիայի նկատմամբ, եթե արդեն սովետական միության չփլուզվեր, որովհետև Թուրքիան Միացյալ Նահանգներին պետք էր միայն մի բանի համար, հարավային ֆլանգը պաշտպանելու համար ռուսական կամ այսպես ասած սովետական դեպի տակ ջրեր
հասնելու մոլուցքը, որ ուներ ցարական Ռուսաստանը նաև սովետական միությունը։ Եկեք չմոռանանք, որ Լենին-Քեմալ պայմանագրի, Մոսկվայի պայմանագրի պատճառներից մեկը, որ բոլշևիկյան Ռուսաստանը այդքան օգնեց ոսկով, զենքով, զինվորականներով, զինվորներով, որ օգնեց քեմալական Թուրքիային, այն էր, որ իրենք սպասում էին, որ Թուրքիան հեսա-հեսա դառնում է սոցիալիստական երկիր, հետևաբար իրենք առանց պատերազմի, այն որ 200 տարի Թուրքիերի հետ միասին 16 հատ պատերազմ են ունեցել ռուսերը, հիմա առանց պատերազմի ռռլլին գնում են միջև Կոնստանտինոպոլ, իրանց երազած։ Սա սովետի փլուզումից հետո այլևս հրավտանգը չկար արևմուտքի համար, Ամերիկայի համար։ Հետևաբար Ամերիկան արդեն միայն դիտում էր Թուրքիային որպես դաշնակից, որը իր նեղ մաճանին պետք է եւ օգնի իրեն, չէ՞։ Բարեկամդ եթե բարեկամ, երբ որ դու կարիք ունես մի բանի։ Ինժիրլիկի օդանավակայանը ռազմական, որը միջայլոց հայերի հողի վրա է կառուցված, սեփականատերը հայց է ներկայացնում միջազգային դատարան այդ կապակցությամբ, Ինժիրլիկ օդանավակայանը ռազմական, որտեղ կան ամենամեծ այն ժամանակվա ամերիկյան բազաներ, այնտեղից պիտի թռիչքներ կատարեին Իրաք, դա ամենահարմար, ամենամոտիկ բան։ Թուրքիան, այսպես որ հիմա ցավակցությունը չի ընդունել, այն ժամանակ էլ ասեց, մենք թույլ չենք տա եւ այնն եւ այնն մեր բարեկամ Իրաք երկրի վրա հարձակումը։ Եկեք նայեք, որ 20 տարի հետո իրենք հարձակվեցին Իրաքի վրա, դա էլ չբավարարվեցին, դա էլ Սուրիայի վրա հարձակվեցին, այդ նույն բարեկամի վրա չհարձակվելու թույլ չտալու բանը։ Այն ժամանակվանից Միացյալ Նահանգները համարել են, եւ դա առաջի դեպքն եմ ես ասում, դրանից հետո շատ ուրիշ դեպքեր են եղել, որտեղ Թուրքիան եւ նորից է ժողովրդին պետք է անդրադառնամ, ես երկու անգամ Թուրքիա եմ եղել, մի անգամ 90-ական թվականներին, երկրորդ անգամ 2014-ին, եւ նույնիսկ այն 90-ական թվականներին, երբ որ Թուրքիան որպես պետություն, իշխանություն իբր թե ամերիկացիների միասին դաշնակից էին, թուրք ժողովուրդը ամերիկացիներին համարում էին 80% որպես թշնամին։ Սա շատ կարևոր հանգամանք է, որ ժողովուրդը թելադրում է իր մոտեցումով, իր ինչպես ասած նախասիրություններով, իր մտածելակերպով, թե իշխանությունները ինչպես պետք լինեն։ Հետևաբար Էրդողանի իշխանությունը չէր կարող լինել պրոամերիկյան, քանի որ իր ժողովուրդը հակաամերիկյան էր մեծ ամասնությունը։ Իսկ դա գալիս էր իրենց ներքին պրոպագանդայից, որտեղ ժողովրդին իրենք պրոպագանդում էին, որ Միացյալ Նահանգները մեզ այսպես են անում, այնպես են անում, շահագործում են, եւ այլն եւ այլն։ Եվ այդ ժողովուրդներ, ինչպես շատ ժողովուրդներ, շատ հեշտությամբ խապնվում են, եւ կարծում եմ, որ այդպես է։ Հարցը ես չնասած այնպես չտվեցի, թողեցի ձեր կարծիքը արտահայտեք զանազան։ Սավակ, ուզում եմ գծել, նայեք, շատ հաճախ ասենք նույն Հայաստան ԱՄՆ, Հայաստան ԱՄՆ կամ Հայաստան Այլընտրանք լայն իմաստով, հա, ժանակում գործական կապերի ստեղծման արդյունքում, հատկապես երբ խոսքում են ՆԱՏՕ-ի մասին, միշտ այլևս այդ արգումենտացիան չկա իհարկե, որովհետև հնարավորություն չունեն այլևս այստեղի Պուտինյան ճամբարի պրոպագանդիստները եւ կոմունակիստները ասում են, տեսեք, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, այսպես այնպես նրանք բարեկամներ են, այս եմ մյուսը, չեն հասկանում, որ ՆԱՏՕ-ի անդամ էր դարձելության որպեսի տարածքից, այս Ռուսաստանի մոտ տարածքից, Ռուսաստանի ղեկավարին կառավարեն եւ հարագից տարածքները եւ Թուրքիան իրեն իսկ լծակներ ունեն Ռուսաստանի Թուրքիային խելոքացնելու, այսպես ասած, որպես ինքը ոնց որ շատ հաճախ անում երես շառնի, ոնց որ այս
դրվագով նա ապացուցեց, փորձեց իրեն ինչ որ Թուրքիի հպարտությամբ դրսևորել, հա, ինչ վերաբերում է արաբներին, հա, Իրաքևանը, որ նշում էր, մենք չենք կարող մեր մուսուլման եղբայրների վրա այսպես այնպես, միաժամանակ, եթե չեմ սխալվում, ուղղակի թվականների հետ կապված, առաջին պատերազմը իրոք 90 թվականներ, եթե չեմ սխալվում, եւ ուղայած խնդիր կա նաեւ նույն Իրաքի եւ Սիրիայի հետ, հիշում եմ Աթաթուրքի ջրամբարը, որ գոյություն ունի, եղբայր են ասում սիրիացիների, բայց ամեն ինչով ամեն ինչ ձեռնարկում է, որպեսզի այդ Եփրատ գետից ջուր չհասնի նույն Սիրիա։ Եվ այսօր էլ համակրություն ունեն, տարածքներ են պահանջում եւ Իրաքից եւ Սիրիայից, ինչևէ։ Ես ասեմ ձեզ, ժողովուրդները ունեն, ուզում եք ասեք, գենետիկ հիշողություն, թե իրենց մեծերից փոխանցված հիշողություն, բայց արաբները Թուրքիայի նկատմամբ ոչ մի կաթիլ սեր չունեն։ Իրենք Թուրքերից այնքան են տարապե, ինչքան որ մենք բացառությամբ եղեռնի։ Եթե եղեռնը հարմենք պատկերից, իրենք Թուրքերի ձեռքը լավ են տարապել։ Դե իհարկե, դա շատ հաճախ են ասում, անգամ Ֆրանսիայում ապրած ժամանակ արբածումին, երբ խոսում ենք որոշ ասպես բանիմաց արաբների հետ արաբ երկրներից, իդե հատկապես այդ տարածաշրջանից, Սիրիա եւ այլն, բացի այն, որ հայերի հետ հանդեպ հարգանք ունեին, հա, խնդիր չկար, մեր գաութը համայնքային շատ ուժեղ եղել եւ որակյալ, նրանք այդ թուրքերի հանդեպ խոսելիս շատ կտրուկ դեմ են խոսում, անգամ մի բան եմ հիշում, սա ասենք անցնենք առաջ, ասում են, որ որքան է Թուրքիան փորձի իրեն շատ բուբուշկ հարցեր սերիալներով մեր երիտասարդներին փչացնի, այնուամենայնիվ նրանք մնում են մեր սերունդը գալիք, իսկ մերն է նորից, չեն հետարքել, որովհետև անգամ տեղյակ էր եւ մատնանշում էր, որ Թուրքիան նաեւ իրեն soft power-ով այդ սերիալներով փչացնում է, ինչպես որ որոշ երկրներ կամ այլ ազգիներ նույնպես այդ ազդեցության տակ են ընկել։ Ինչը ձեր թույլտվությամբ արդեն ավարտին մոտենալով գանք մեր տարածք, եւ մեր ասելով ներառեմ բնականաբար նաեւ Արցախ այն հատվածը, որտեղ դեռ մեր հայրենակիցներ են ապրում, որքան են գիտենք այն, որ այն զարթված է ռուսների կողմից, այս պայն, հա, այս իրավիճակի հետ կապված, այս ամենը հաշվի առնելով, ամբողջ հաշվի առնելով, ի՞նչ է կարծում, ի՞նչ դիրքորոշում պետք է մենք ունենանք, մենք հայերս, եւ ի՞նչ պետք է անենք, որ ի՞նչ դիրքորոշում պետք է ստանձնի նաեւ հայոց կենտրոնական պետությունը, բանը, կառավարությունը Արցախի հարցում, որպեսզի ֆոտոնացի խնդիր չլինի, անտանցիան խնդիր չունենք եւ հետագայում հնարավորություն թողնենք մեր թեկուզ մեր Գարեգ Սերենին, թե թեկուզ իմ Սերենին, որպեսզի ինչ որ ուղին յետ բերենք դեպի մեր մեծամար լավի շահառու հետարքիր ճամբար։ Ինչպես գործենք, ինչպես դրսևորենք։ Մի նուրբ նկատառում անեմ, որը վստահ եմ գիտեք, բայց մենք դա մեկ-մեկ չենք թռնում ենք վրայից, էլի, ասում ենք մեր Արցախի հայրենակիցները, բայց նրանք ոչ թե միայն Արցախի մեր հայրենակիցներ են, նրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են։ Սա շատ կարևոր հանգամանք է, փաստ է, իրենց անձնագրով փաստված, իրենք ունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն եւ անձնագիր, որը եթե այդ տեսանկյունից մենք նայենք, մենք կարող ենք այսօր ասել, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունները իրենց քաղաքացիներին լքել են, հանձնել են թշնամուն, կամ հանձնել են մի այլ թշնամու, որը ձևանում է որպես մեր դաշնակիցը, խոսքը Ռուսաստանի մասին է։ Մենք պաստորեն Արցախի տարածքը, որտեղ ապրում էին Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, մի մասը հանձնել ենք մեր ճշտամիտ ադրբեջանցիներին եւ այնտեղից տարհանել ենք մեր քաղաքացիներին, մյուս մասը հանձնել ենք ռուսերին եւ գիտենք ռուսերը ինչ են անում։ Հիմա ինչի տեղից է սկսեցի, որովհետեւ մեր Արցախի ընդհանուր հայկական հարցի լուծումը կամ բալանիները առաջի հերթին իրավական դաշտում է։ Իրավական դաշտը, երբ որ դու լուծում ես, այսպես ասած, քո օգտին կամ ձևակերպում ես քո օգտին, մնում է արդեն
underground գետնի վրա դե ֆակտոյի հարցը լուծելը, բայց դու պետք ունես իրավական դաշտի քո իրավունքների ամրագրումը, պաշտպանումը, որ դու կարողանաս հետո լուծել դե ֆակտո գետնի վրա։ Հիմա Ադրբեջանը արեց հակառակը հաստորեն։ Նրանք զենքի ուժով, չենք ասում դավադությունը, բանը դա գնենք մի կողմ, բայց իրենք փաստորեն զենքի ուժով լուծեցին իրենց խնդիրը Արցախի վերաբերյալ, հիմա իրանք ուզում են իրավական դաշտում, իրանք մյուս կողմից են գալիս։ Հիմա հարցը ծակում, երբ որ մեր ծակ պրոֆեսոր քաղաքագետները կամ մասնագետները ասում են, որ այդե Սևրի պայմանագիրը թղթի կտորա, Վիլսոնի մանդատը թղթի կտորա, ազգերի լիգայի որոշումը թղթի կտորա, ում արժեք ունի, և Ղրիմյան հայրիկին են բերում օրինակ առանց հասկանալու, թե Ղրիմյան հայրիկը եւ ասում էր թղթի շերեր, նա խոսում էր, և եթե ամբողջը կարդան, ինքը ասում է, որ սրբը ասում էր մտավ դալիչ, ասում է թուրը կողքը կախած, երկաթները չախշուխ ձեները եկավ, սա Ղրիմյան հայրիկի նկարագրածն է, մենք ասում ենք խեղճ ու կրակ քրգել են եկեղեցականի իրասև զգեստով, առանց թուրը կողքը կախած ու գնացել է բանակցությունների։ Հա, դու պետք է գնաս բանակցությունների զենքը թուրը կողքը կախած, բայց իրավականը դեռ մնում է ամենակարևոր հանգամանքը, որովհետև առանց իրավականի դու երբևիցե լեգիտիմ տերը չես դառնում ոնց իմի տարածքի։ Դա նույնն է, ինչ որ եթե դու չունես քո տան վկայականը, ուզում ես այնտեղ 10 սերունդ ապրած լինես այդ տանը, եւ գնաս ապացուցես, որ քո պապը այնտեղ ապրի, բայց եթե դու չունես այդ տան վկայականը, այդ տան վկայականը իմ մոտ է, ես դատարանով քեզ կարող եմ այդ տնից վտարել։ Հիմա նույնն էլ էստեղ մեր հարցն է։ Մենք, քանի որ այս պահին չենք կարող, եւ սա իմ կարծիքով ժամանակավոր հարց է, եւ հեշտ լուծվող հարց է, քանի որ մենք այս պահին չունենք այն բանակը, այն զենքի տեսակները, այն իշխանությունները, որոնք կարող են ռազմական ճանապարհով մեր հարցը լուծել, ինչպես որ մենք դա արեցինք 92-94 թվերին, մենք պետք է հիմա լուծենք մեր հարցը առաջնային քաղաքական, իրավական, դիվանագիտական ճանապարհով, ապացուցելով, որ այդտեղի բնակվող մեր հայրենակիցները Հայաստանի քաղաքացիներ են, որոնք իսկապես Հայաստանի քաղաքացիներ են, ոչ թե մի հատ անձնագիր են տվել իրենց, ինչպես որ դա անում է Պուտինը այսօր Դոնբասում եւ Լուգանսկում, այլ նրանք իսկապես Հայաստանի քաղաքացիներ են, որտեղ իրենք ապրում են այն տարածքում, որը համարվել էր ազգերի լիգայի կողմից Հայաստանի մաս, ինչպես նաեւ Նախիջևանը եւ Ջավախը։ Ջավախի մասին շատ չենք խոսում հիմա, բայց համենայն դեպս մեր մտքում ունենանք դա։ Հիմա մենք սա կարող ենք իրավական դաշտում ապացուցել, որ մենք ենք սեփականատերը այդ տարածքի, միջազգայինորեն ընդունված համաձայնություններով, եւ մեր սահմանները այդ միջազգայինորեն ընդունված համաձայնության հիման վրա հասնում են համարա Չեփ Քուրգետը, որոշ տեղեր հասնում, որոշ տեղեր ոչ։ Սա անելու համար առաջնային մեր իշխանությունները, կամ պետք է որ 91 թվին համաձայն մեր անկախության հռչակագրի, որտեղ խափանցիկ այսպես ասվում է, բայց չի ամրագրվում, որ մենք իրավահաջորդն ենք առաջին հանրապետության, սա պետք է ամրագրվեր, եւ մենք պետք է իսկապես հայտարարեինք, որ մենք առաջին հանրապետության իրավահաջորդն ենք,
Հետևաբար հարց է ցակում, եթե դու առաջի հանրապետության իրավահաջորդն ես, սովետական Հայաստանը ինչ է? Այնտեղ էլ բացատրում ես, որ սովետական Հայաստանը, ինչպես բոլոր մյուս սովետական հանրապետությունները, բռնազավթված, օկուպացված, ագրեսիայի ենթարկված, ցեղասպանության ենթարկված, աքսորված ժողովրդի տարածքներ են, օկուպացված է սովետական միության օրոք Հայաստանը, մի մասը 11-րդ բանակի կողմից, մի մասը Աթաթուրքի Պաշտպանող բանակի կողմից։ Եվ երբ որ դու արդեն պիտակավորում ես սովետական Հայաստանի դարաշրջանը ամբողջ որպես օկուպացված, որի միջայլոց նախադեպ կա, արդեն արվել է, ինչպես գիտեք, Պրիբալտյան երկիրներն են տակոչը օկուպացված, և ի զարմանս բոլոր մեր հայրենակիցների, ու չեն իմանում ասեմ, նաև Ադրբեջանը և Վրաստանն են այդպես համարում սովետական դարաշրջանը որպես օկուպացված։ Հիմա երբ որ դու ես միանում իրենց, և ստեղ վիճելու բան չկա, պատմաբանորեն, պատմական ամբողջ գիտեն, Ամերիկայում կա նույնիսկ օրեկ captive nations law, բռնազավթված ազգերի օրենքը, որտեղ նշվում է, որ այս երկրները բռնազավթված են եղել։ Եվ դա ասելով, դու արդեն օկուպանտի այն պիտակը, որ հաջողվեց ռուս-ազերբեջանական տանդեմով մեր վրա կպցնել որպես օկուպանտ, իբր թե մենք Ադրբեջանի 20% ենք օկուպացրել, 7 շրջանները եւ այն եւ այն, հիմա դա սեղանը շուռ ես տալիս իրանց վրա, իրանք են դառնում օկուպանտ։ Եվ սա բավականին հեշտ գործընթաց է, այստեղ չկա որինչ մի խաղակարդ, որ Ադրբեջանը կարող է հանել մեր դեմ, սա նման է, որ տուզի դեմ հանես երեքը, չի լինի, չես կարող հանել։ Եվ դրանից հետո արդեն դու պահանջում ես, որպեսի օկուպանտները քո երկրից ռադ լինեն։ Հիմա դու դա ամրագրում ես իրավաբանորեն, փաստորեն վկայականը Արցախի և Նախիջևանի և Գարդմանքի անցնում է քեզ, մնում է արդեն իրենց այնտեղից վտարել։ Վտարելու պրոցեսն էլ պետք է զինվել, և բայց ոչ անպայման, ես կարծում եմ, որ եթե մենք այս հաջողությունը ունենանք, որը կասկած չունեմ, որ մենք կարող ենք ունենանք, ես կարծում եմ, որ Ադրբեջանը այդ ժամանակ արդեն ինքը իրեն կկազմակերպի։ Այո, իսկապես ճիշտ բան եք ասում, ես հարցեր ունեի, հարցերից գրեթե ամբողջությամբ պատասխանեցիք, նույն այն փաստը հերթով։ Չէ, իսկապես դրա մասը չեմ չհամտում, որտեվ սպառեցիք իմ հարցին, բոլորին պատասխանեցիք այս մասով։ Իսկապես Արցախի տարածքում ինչ որ մնացել գոնե հայաբնակ, թե նախկինում ավելի ընդարձակ տարածքների վրա ապրել են Հայաստանի քաղաքացիներ, հայեր, պարզապես լավ, վատ հայեր, գիրտ, անգրագետ հայեր, տականքներ կային, ինչպես որ ներդրել պետք է ասել, եւ կային մեր ցեղակիցները, մեր ազնիվ ժողովուրդը կար նաեւ, որ երկուսի արանքում զոհ եղավ այս ամիջում, այդ տականքներն է ղեկավարում եւ ղեկավարում են եւ ղեկավարում են դեռևս։ Անգամ այսպիսի մի բան, նույն ազնագրերով նրանք աշխարհում շրջում էին, ստանում էին վիզաներ եւ այլն, նույն Թուրքիային գնում, Թուրքիան էլի կարճել այդ տարածքները մերը։ Այո, այո, անուղակի։ Դայան ուղակի, դենց թերության պատճառով է այս բան ենք ասել, եւ իսկապես պետք է հասկանանք, որ օրինական դաշտում պետք է աշխատենք, պետք է մեր ինչ-որ նշված է հրաշագրում, հա, առաջին հանրության հետ կապված, ուղակի նշված է, որ շարունակելով այդ մշակույթը բարի համբավ եւ այն, այդ բարձ նշված չի, ինչպես որ Վրաստանում կամ Ադրբեջանը, որ նրանք մերժում են Սովետական Հայաստանի այդ որոշումները, ասենք Սովետական Ադրբեջանի կամ Վրաստանի իրենց բարակային, և ճանաչում են առաջին հանրապետության իրավահաջորդությունը։ Եթե մենք էլ այդ հարցը ուղենք, ներկայանանք միջազգային դատարան եւ այլն, այդպիսով մեր բնական եւ նույն շահերը հետապնդող երկրները կդասավորեն մեր կողքին, հատկապես որ ինչպես որ ասացիք, իրական տեսանկյունից այդ տարածքները մերն են իսկապես։
Այդ ժամանակ անգամ նույն Ֆրանսիան, որ այսօր այս պահին այս ամսի 15-ն է, միջ մենք խոսում ենք, Սենատում քննարկում է գնում Հայաստանի հետ կապված։ Դեռևս չեմ ես ժամանակ ունեցա հասկանալ, թե ինչ որոշում է կայացվել, պետք է հետևենք եւ դրա մասին էլ պեսում ենք։ Ես էլ չեմ տեսել դեռ։ Հա դեռ մի քիչ շուտ է այնտեղ ժամանակ։ Հա։ Ինչ է, ուզում ասեմ, մենք եթե չենք տալիս հնարավորություն, որ այսօր ենք միջազգային օրենքի կողմնակից երկրները, հա, ՄԱԿ-ի անդամ երկրները գոնեվրենական դաշտով մեզի ավելի օժանդակ լինեն, բնականաբար մենք զշարունակենք ունենալ թե մարդկային, թե տարածքային զոհեր եւ նույն տեղում, այսպես ասած, մնալու ենք այս վատ վիճակին եւ մեր թղթեշերը այդպես էլ սովորական շերեփ գոնը չի դառնալու, որպեսզի մենք դրական ինչ-որ միջավայր ստեղծելու պարագայում չկարողանանք մի փոքր մեր շահերը ապահովենք։ Ինչևէ, նորից շնորհակալ եմ ձեզ, պարոն Յանուկյան։ Ես շատ հետաքրքիր զրույց ունեցանք։ Հա։ Եվ իսկապես մաղթում եմ մեր ամբողջ ազգին, ոնց որ միշտ եմ ասել, իմաստություն, առողջություն, երկուսի համատեղ, մեկը առանց մյուսի ինչ անիմաստ է դառնում ապրել, կամ դժվար եւ աննարին։ Ինչ ասեմ, ամուր լինենք, աշխատենք, հասկանանք, թե որտեղ է մեր ազգային շահերը եւ այդ ուղությամբ շարժվենք միասին, ամենակարևորը։ Անպայման։ Եվ պետք է նաեւ հասկանանք, որ մենք ունենք բնական դաշնակիցներ, իսկ բնական դաշնակիցը նրանք են, որոնց շահերը համընկնում են մեր հետ։ Հետևաբար այդ կամ մեկ-մեկ նրանց ասում են սիտուացիոն դաշնակիցներ, բնական ավելի, օրինակ Իրանը մեր բնական դաշնակիցն է, իսկ Միացյալ Նահանգները սիտուացիոն են այս պահին։ Հա, մենք ունենք եւ Ֆրանսան, օրինակ, սիտուացիոն դաշնակից է, որտեղ իրեն շահերը համընկնում են եւ իրենք մեզ կօգնեն, քանի որ իրենց շահերից է դա բխում։ Շատ ճիշտ եք։ Եթե չմոռանանք մեր ամենաառաջին, ինչպես ասեմ, բարեկամներին, այնակիցներին, անգամ իսկ հասկացան ոմանք ու մասին է խոսքը, մեր Սփյուռքին, որը ավելի քան անտեսված է այսօր եւ կողմնորոշման խնդիր ունի, դա էլ մի ուրիշ անգամ կխոսենք միասին, որպես նախկին նաեւ Սփյուռքի հայր, այսպես Հարայոնյան։ Հա, ինչևէ, նորից շնորհակալ եմ։ Ձեր ողջունես մեր հայնակիցներին աշխարհասփյուռ եւ նաեւ հայոց լեռնաշխարհում հայոցողի վրա բնակվող։ Լավ եղեք, միշտ հանդիպում։ Ստեսություն։ Ստեսություն։